փոխըմբռնման հուշագիրը կարևորագույն հանքանյութերի մասին, սա կրկին փոխադարձ բարեկեցությունը մեծացնելուն միտված քայլ է եւ լինի դա Վաշինգտոն պատվիրակությունների այցերի ժամանակ, թե իմ այցերի ժամանակ կարևորագույն հանքանյութերի մասին մենք շատ ենք խոսում, բոլոր տեխնոլոգիաները, բոլոր նորարարությունները 21-րդ դարում սա անհրաժեշտ գործոն է եւ դրանց մշակումը եւ դրանց վերամշակումը, արդյունահանումը կարեւոր է ապագա բարեկեցության համար։ Այն երկրները, որոնք կարող են դա անել, կկարողանան տնտեսական անկախություն ձեռք բերել եւ կկարողանան հայտնվել նորարարությունների կենտրոնում 21-րդ դարում, իսկ նրանք, ովքեր հետ կմնան, կտուժեն դրանից եւ մենք կարող ենք միասին աշխատել, որպեսզի մեր երկու երկրները, մեր երկու տնտեսությունները ունենան հուսալի հասանելիություն կարևորագույն հանքանյութերին եւ սա ոչ միայն ֆինանսապես օգտակար կլինի, սա նաեւ կնպաստի նորարարությունների շրջափուլի ապահովմանը, որը կարևորագույն գործոն է 21-րդ դարի համար։ Եւ դուք, վարչապետը, հայաստանյան ողջ թիմը, դուք ճանապարհ եք հարթում դեպի ավելի պայծառ, դեպի ավելի անկախ ապագա Հայաստանի համար եւ մենք ուրախ ենք այստեղ մեր աջակցությունը տեսնել, հայտնել այս տեսլականին, այս խիզախությանը, ձեր նվիրվածությանը եւ պատրաստակամությանը երկրի ապագայի համար եւ մենք ուրախ ենք եւ հպարտ ենք, որ մասնիկն ենք այս ամենի եւ պատրաստ ենք միասին ավելին անել։ Շնորհակալություն։